Բուհերը ընդհանրապես կառավարման էֆեկտիվությունը ինչպես բարձրացնել, մենակ որ չմնան պետական ֆինանսավորման վրա, այլ կարողանան հավելյալ ֆինանսական միջոցներ ներգրավել, գրանտերից կլինի, չգիտեմ, այլ երկրներից կլինի, թե նվիրաբերությունների տարբերակով կլինի, ավելի ճկուն լինեն, ավելի, չգիտեմ, ավելի գրավիչ լինեն նաև ուղղակի նվիրաբերողների համար։ Խնդրեմ։ Շատ լավ, նախ ուզում եմ ասել, որ մեր բուհերը պետական բյուջեից ցավոք սրտի շատ-շատ քիչ են ստանում։ Մենք ունենք բուհեր, որոնք 5-10%-ն է իրենց եկամտի գալիս պետական բյուջեից։ Եվ նաև սա էլ է հարց առաջացնում։ Տեսեք, պարոն Հովանեսյանը և նախարարության մյուս ներկայացուցիչները անդամ բերում են տարբեր երկրների օրինակներ, որտեղ, ասենք, պետությունը նշանակում է ռեկտոր, հա, բայց կներեք, այդ երկրներում բարձրագույն կրթությունը անվճար է, այսինքն պետությունը ամբողջությամբ հոգում է այդ ծախսերը բարձրագույն կրթության և նաև գուցե այդ իրավունքով էլ նշանակում է ռեկտորին։ Մենք 5% փող ենք տալիս բուհերին, բայց ուզում ենք 55% ձայն ունենանք կառավարման խորհրդում։ Այդ համամասնությունն էլ եկեք հաշվի առնեք, որովհետև դա նույնպես ինչ-որ տրամաբանություն ունի իր մեջ։ Ինչ վերաբերում է նրան, որ ինչ-որ մի մոդել բերենք, դնենք, դա չի լինում, կրթության մեջ այդպես չի աշխատում, որովհետև կրթությունը մարդկային ինստիտուտ է և դու չես կարող մարդկանց ասել, որ վաղը բոլորս դառնում ենք շվեդ ու շվեդական տրամաբանությամբ ենք դասավանդում։ Դա նաև դժվարացնում է բարձրագույն կրթության զարգացումը։ Բարձրագույն կրթությունը, ասեմ ձեզ, մեծ մասամբ կախված է երկրի տնտեսությունից և քաղաքական համակարգից։ Եթե Հայաստանում տնտեսական վիճակը բարելավի, քաղաքական համակարգը լավանա, բուհերը կամաց-կամաց կսկսեն շնչել, որովհետև աշխարհում չկա մի երկիր, որը ունենա վատ տնտեսություն ու լավ համալսարանական համակարգ։ Կարող են լինել առանձին ինչ-որ 1-2 համալսարաններ, բայց համակարգ անհնար է կառուցել։ Դրա համար տնտեսությունը պետք է զարգացնել, և մի կարևոր բան էլ ասեմ, մի քանի օր առաջ կառավարությունում ուղիղ եթերով հետևում էի չափորոշիչների հաստատմանը, և մեր ֆինանսների նախարարը պարոն Ջանջուղազյանը, իդեպ ինքը բավական լավ ձևակերպումներ է անում կրթության մասին, զգացում եմ, որ լավ է պատկերացնում։ Շատ կարևոր մի բան ասեց, որ այս օրենքի պարագայում էլ է գործում։ Ինքը ասում է, դուք անդադ առաջարկ եք անում կրթության ոլորտում, իսկ պահանջարկի վրա աշխատում եք, թե չէ։ Տեսեք, ասենք, օրինակ, այս օրենքը շատ լավ է, լիքը ինչ-որ ճկուն մոդելներ է առաջարկում բարձրագույն կրթության, բայց երկրում կա որակյալ բարձրագույն կրթության պահանջարկ։ Ուզում են ուսանողները սովորել, կամ այն ինչ-որ այդ պահանջարկի վրա էլ պետք է աշխատեք։ Մարնակ ես մտածում եմ, այս տարի Հայաստանում ոչ ոք չի ընդունվել ֆիզիկայի գծով ուսուցիչ դառնալու նպատակով, հա, զրո։ Մանկավարժական 2 բուհ կա, որը ֆիզիկայի ուսուցիչ, երկուսում էլ դիմորդ չկա։ Հիմա այս օրենքը նպաստելու է, որպեսզի լինեն դիմորդներ այդտեղ։ Կարծում եմ ոչ, որտեղ մենք ինչ-որ բաներ ենք առաջարկում, որոնց պահանջարկը չկա։ Մի հատ էլ օրինակ բերեմ, տեսեք, հիմա առաջարկում է այս օրենքը, որ կրթությունը դառնում է ճկուն, այսինքն դու կարող ես բակալավրիատը ավարտել ոչ թե 4 տարում, օրինակ, այլ 6։ Հիմա հարց, իսկ Հայաստանում կա պահանջարկ 6 տարի սպասել բակալավրի դիպլոմի։ Չկա։ Հակառակը, մարդիկ ուզում են ռոպե շուտ դիպլոմը վերցնել։ Հիմա եթե մենք դա վերցնում ենք, հասկանալի է, միջազգային մոդելը, բայց Հայաստանում ով է 6 տարի սպասելու բակալավրի դիպլոմի։ Այդ ոչ ոք չի օգտվելու համարյա այդ սիստեմից, որտեղ այսօր մարդիկ ուզում են ռոպե շուտ ավարտեն, մտնեն աշխատաշուկա։